Մինչև պատերազմը, երբ Պուտինը եկավ Հայաստան և վարչապետը չդիմավորեց օդանավակայանում պատերազմի օրերին, հետո 2 տարի անց, մինչ օրս, ամեն տեղ ասում են, թե բացարին արհամարհեց, ստացավ։ Այսօր, երբ վարչապետը գնաց օդանավակայան և դիմավորեց Պուտինին, նույն մասան ասում է, թե բա ինչի գնաց, լավ արեց, մոռացավ հարցնի։ Դիվանագիտությունը արվեստ է ու ամեն մեկի խելքի բանը չէ, գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Քրիստինա Վարդանյանը։ Վարդանյանը նաև գրում է. Վարչապետի դեմքին արտացոլվում են մեր երկրի բոլոր խնդիրները, դժվարությունները, ողբերգությունները։ Գոնե մեկ անգամ նրան քննադատողները խոսքս հայասպան անպատիվների և նրանց աջակիցների մասին չէ, այլ հենց լավ օրերին նրան անվերապահորեն աջակցողների իբր։ Խառը օրերին ավել պակաս տգետ խոսացողների մասին է։ Հարց տվել են, թե ոնց է կարողանում Նիկոլ Փաշինյանը այս նոր աշխարհքաղաքական իրավիճակում այսքան արտաքին ու ներքին մարտահրավերներին դիմակայել, չեն օգնում, գոնե չխանգարեն, ոտնատակ չընկնեն։ Մինչև այսօր մենք չենք կարողացել որոշում կայացնել ՀԱՊԿ-ի Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիային արձագանքի վերաբերյալ, վարչապետ Փաշինյանի ելույթը ՀԱՊԿ գագաթնաժողովում։ Ի դեպ, վարչապետից լավ, մեկ էլ վարչապետը գիտի, թե ուր գնա, երբ գնա ու առհասարակ ինչ անի։ Հերիք է գրեք, թե ինչի գնաց օդանավակայան, ինչի դիմավորեց, լավ արեց, ուրեմն այդպես էր պետք։ Դավիթ Գրիգորյանը գրում է, պայքարի են ելել մոլի արևմտամետներն ու մոլի ռուսամետները, որոշելու, թե որ խումբն է ավելի հայրենասեր։ Ծանր կացության մեջ ենք, մեկերն ասում են, հեսա ուր որ է մեզ ՆԱՏՕ են ընդունելու, արագ թռնենք ՀԱՊԿ-ից ու կհայտնվենք ճիշտ Բայդենի ծնկներին։ Մյուսներն ասում են, հենց ՀԱՊԿ-ից դուրս եկանք, ադրբեջանցիներն ու թուրքերը մեզ հում կուտեն։ Դավաճան են նրանք, որոնք հակառակն են ասում, կեցե Պուտինը, կեցե կայսրությունը։ Ես իհարկե ՀԱՊԿ-ը մերժում եմ, բայց ՆԱՏՕ-ն էլ սրտի ստիրուհին չի։ Երկուսի նկատմամբ էլ անտարբեր եմ, քանի որ կա Հայաստանի Հանրապետության ազգային բանակ, դա է և մեր ՆԱՏՕ-ն, և մեր ՀԱՊԿ-ը, և մեր ապագան։ Հետևապես, մեկերին էլ, մյուսներին էլ բարեկամներ։ Ամերիկան կամ Ռուսաստանը սիրելով չի, որ Հայաստանն ապրելու է, այդ սերը ներս գցեք, ոչ թե դուր։ Գրիգորյանը նաև գրում է Լուկաշենկոյի սրտի տիրուհի մեհրի բանի։ Կոտոշավոր ամուսին Ալիևը այսօր հայտարարել է, որ ՀԱՊԿ-ում իրենք ավելի շատ ընկերներ ունեն, քան Հայաստանը։ Մենք ՀԱՊԿ անդամ չենք, մինչդեռ Հայաստանն այդ կազմակերպության անդամ է, և այդ կազմակերպության միջոցով նպատակադրվել էր չհիմնավորված պահանջներ առաջ քաշել Ադրբեջանի դեմ, և ըստ էության ցանկանում էր բախման տանել դրա մեջ մտնող երկրներին Ադրբեջանի հետ։ Դա մեծ սադրանք է և մեծ հանցագործություն, այդ սադրանքը տապալվել է, և ՀԱՊԿ երկրները չեն տրվել դրան։ Դա նշանակում է, որ մենք կազմակերպության մեջ ավելի շատ ընկերներ ունենք, քան Հայաստանը։ Ասում է, դա նշանակում է, որ մենք այս կազմակերպությունում ավելի շատ ընկերներ ունենք, քան Հայաստանը։ Ինչու է կոտոշավորը նման հայտարարություն անում։ Նախ նա այսպիսով կարող է ցանկություն ունենալ էլ ավելի խորը խրել այն սեպը, որն արդեն կա Հայաստան ՀԱՊԿ հարաբերությունների մեջ ու իրականում կրկին խաղում է հայ հասարակության տրամադրությունների հետ։ Լարում հայ հասարակությունը ՀԱՊԿ-ի ու առանձին վերցրած Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի ու Ղազախստանի դեմ։ Ու սա, հիշեցնեմ, ՀԱՊԿ-ի Երևանում սպասվող նիստի նախաշեմին։ Երկրորդը, Ալիևը հավանական է առհասարակ ազդակ է հղում ՀԱՊԿ-ին, ցուցադրելու իր պատրաստակամությունը խորացնել հարաբերություններն այդ կիսակառույցի հետ։ Երրորդը, ցուցադրում է իր ազդեցությունը ՀԱՊԿ-ում, այդ ուղերձը հասցնելով Ռուսաստանի Դաշնությանը։ Չորրորդը, հավանական է, այս կերպ Ալիևն ուղղակի շնորհակալ է լինում իր կնոջ մտերիմ բարեկամ Լուկաշենկոին ու իր թոռնուհի Տոկաևային։ Հակված եմ կարծել, որ սա հերթական Ալիևյան մանիպուլյացիան է, ասել է, թե առաջին տարբերակը։ Ինքը կրկին նպատակ ունի խաղալ մեր հասարակության զգայուն ու էմոցիոնալ լարերի հետ, որպեսզի մեզանում ավելի ուժեղ սկսի շրջանառվել գաղափարը, թե պետք է րոպե շուտ դուրս գալ այդ կառույցից, քանի որ այն դաշնակցում է Ալիևի կլանի հետ։ Սակայն մի բայց կա, մեր հեռացմամբ այդ կառույցից Ալիևը հասնելու է Հայաստանի վերջնական մեկուսացմանը։ Եթե չկան դաշնակիցներ, անգամ վատ, ուրեմն չկա ոչինչ, անգամ լավ։ Այս պահին ՀԱՊԿ գործիքը մենք օգտագործում ենք գոնե թե հանրային միջազգային հարթակներում որոշակի պրետենզիաներ ներկայացնելու ու Ռուսաստանի Դաշնության գործողություններին դրդելու համար։ Մինչդեռ, եթե մենք դուրս գանք այդ կառույցից հենց հիմա, ապա թափանցիկ ՀԱՊԿ զրահաբաճկոնն էլ կհանենք մեր հագից ու կմնանք բացարձակ մերկ։ Հայաստանն այս պահին կողքին չունի մի կառույց, որը տեղում կփոխարինի ՀԱՊԿ-ի անգամ անդամ էությունը։ Եթե մենք արդեն իսկ ունենայինք զապաս տարբերակ, կարելի էր դուրս գալ կառույցից առանց երկմտելու, բայց եթե անգամ անպետք իրը հանես սունդուկից ու դեն նետես, ապա դրա փոխարեն ինչ ես տեղը դնելու։ Այս պահին ոչինչ, հետևապես ավելի լավ է այդ սունդուկում անպետք մի իր լինի, գոնե քան առ
առհասարակ ոչինչ։ Իդեպ Ռուսաստանը պարտվում է արևմուտքին բոլոր ուղություններով ու այդ է պատճառը, որ մենք կանգնում ենք երկընտրանքի առաջ, մի ընտրություն, որը գուցե մեզ պետք էլ չէ, սակայն պարտադրված ենք կողմնորոշվել։ Բայց մինչև որևէ կողմին ընտրելը կարիք ունենք ծանր ու թեթև անել, թե որ կողմն ինչ տեսակ բան է մեզ առաջարկում կամ հրամցնում։ Գրանտ Եգորովիչը գրում է, Դավիթ Բալայանը կնշանակվի վերաքննիչ քրեական դատարանի դատավոր։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Բալայանը կնշանակվի վերաքննիչ քրեական դատարանի դատավոր։ Վերաքննիչ դատարաններում դատավոր նշանակվելու համար առաջխաղացման ենթակա դատավորների թեկնածուների ցուցակի քրեական մասնագիտացման բաժնի թեկնածու Դավիթ Բալայանին առաջարկել վերաքննիչ քրեական դատարանի դատավորի պաշտոնի թափուր տեղում իր թեկնածությունը Հանրապետության նախագահի նշանակմանը ներկայացնելու նպատակով, նշված է ԲԴԽ որոշման մեջ։ Եթե չնշանակեն, երթիկից ներս կմտնի։ Եգորովիչը նաև գրում է, հատուկ շնորհակալների համար միջազգային քրեագիտության պատմության մեջ չեն եղել դեպքեր, երբ ինչ-որ արտերկիր, եթե վերադարձրել մեկ այլ երկրից թալանած ամբողջ գումարները, հազվադեպ դեպքերում այդ գումարների մինչև 30% միայն կարելի է ետ ստանալ։ Նույնն էլ այդպիսի հանցագործության մեջ մեղադրվողների արտահանձնումն է։ Հիմնականում արտահանձնում են մարդասպանության, ահաբեկչության և այլ ծանր հանցանքների մեջ մեղադրվողներին, այնպես որ հույսեր մի փայփայեք, որ թալանը նաև լիսկայի դասին պատկանող հանցագործներին ետ կվերադարձնեն։ Եվրոպական երկրներում, ԱՄՆ-ում, Անգլիայում և այլ արտերկրներում գործում են լոբիստական շատ կազմակերպություններ, որոնք նման հարցերին շատ հեշտ լուծումներ են տալիս։ Ռուսաստանում այդ ամենը արվում է ավելի հեշտ, բարձր պաշտոնյաների միջոցով։ Եվս մեկ գրառում Եգորովիչի էջից, մնացական Մարտիրոսյանն ընտրվել է կոռուպցիոն հանցագործությունների քննություն իրականացնող դատավոր։ Կոռուպցիոն հանցագործությունների քննություն իրականացնող դատավորների կազմում ընդգրկվելու համար հարցազրույցի փուլին մասնակցող երկու թեկնածուներից ընտրվել է մեկը՝ դատավոր մնացական Մարտիրոսյանը, 6-3 դեմ ձայնով։ ԲԴԽ-ի հակակոռուպցիոն քաղաքացիական գործեր քննող դատավորների ընտրության հարցազրույցի փուլին մասնակցել են 10 հավակնորդ, որոնցից ընտրվել է երկու թեկնածու՝ Աննա Շիլաջյան 7-3 դեմ ձայնով և Ռուդոլֆ Ավակյան 6-3 դեմ ձայնով։ Բլատնոյ Մացոն, գրում է Եգորովիչը։ Լևոն Շիրինյանը գրում է, համաշխարհային ու տարածաշրջանային անվտանգության գլխավոր սպառնալիքը կա ու կմնա, եթե մնա։ Նացիոնալ շովինիստական Ռուսաստանն իր գործընկեր Ադրբեջան-Թուրքիա թուրքական ավտոկրատներով։ Հիմա ՀԱՊԿ-ի պարագլուխն իր գործընկերների հետ ի՞նչ հարց է քննում։ ՀԱՊԿ-ն էլ հոմերած է, թաղած չէ, ով չգիտի, թե ետ ու առաջ գնանք իբրև թե շարժվում ենք։ Թերի նախագծով եւ առանց տնորենի գիտության Գյումրու տիկնիկային թատրոնում սուբվենցիոն ծրագրով շինարարություն է մեկնարկվել։ Գյումրու տիկնիկային թատրոնի դռները օգոստոսից փակ են, այլտեղ սուբվենցիոն ծրագրով շինարարական աշխատանքներ են մեկնարկել։ Շինարարը ձեռքի տակ եղած նախագծով երբեմն էլ սեփական ցանկությամբ է առաջնորդվում, որի մասին նախապես տեղյակ չի եղել տիկնիկայինի տնորեն Արմենու Հիմանուկյանը։ Նրան նախագծման և ընդհանրապես այս աշխատանքների քննարկման և նախապատրաստական աշխատանքներում չընդգրկելու պատճառով այսօր սուբվենցիոն ծրագրում նոր ներդրման կարիք է առաջացել, քանի որ տիկնիկայինում կան խնդրահարույց հատվածներ, որոնք նախագծում ներառված չեն։ Հայկական ժամանակակից զրույցում Մանուկյանն ասում է, չի կարող պատասխանել հարցին, թե ինչու ինքը տեղեկացված չի եղել իր ղեկավարած հաստատությունում մեկնարկելիք շինարարության ծավալի և նախագծի մասին։ Ես ձեր այդ հարցի պատասխանը չունեմ, որովհետև չգիտեմ ինչ պատճառով ինձ հետ քննարկում չեն ունեցել, ինչու կարծում եմ պետք է առաջնային լիներ այս գործում, քանզի տնորենից լավ ուրիշ մեկը չէր կարողանա իմանալ, թե թատրոնի որ հատվածում ինչ է պետք անել։ Սրա հետևանքով մենք ունենք հատվածներ՝ ֆոյեի հատվածը, դահլիճի հատվածը, լուսաձայնային հատվածը և մնացած այլ փոքրիկ հատվածներ, որոնք դուրս են մնացել, նկատում է տնորենը։ Հարցի պատասխանը չունի նաև Շիրակի մարզպետարանի պատասխանատուն։ Մեզ հետ զրույցում կառույցի զարգացման ծրագրերի, զբոսաշրջության և վերլուծության բաժնի պետ Կարեն Բադիշյանն ասում է. Հարցի հարցեատերը համայնքապետարանն է։ Համայնքապետարանից էլ որևէ ճշտում անել մեզ չհաջողվեց։ Համայնքի ղեկավարի մամուլի քարտուղար Սոնա Առաքելյանի խոսքով հարցին պետք է պատասխանի մշակույթի և երիտասարդության հարցերի բաժնի պետը, որն այս պահին արձակուրդում է։ Մեր դիտարկմանը, որ կարող է պատասխանել բաժնի պետին փոխարինող այլ պաշտոնյա կամ նրա տեղակալը, ըստ Առաքելյանի որևէ մեկը իրավասու չէ, պետը կգա արձակուրդից և կպատասխանի։ Այն հատվածների շինարարությունը, որը դուրս է մնացել ծրագրից, սակայն ըստ էության կարևոր է, հնարավոր է իրականացնել սուբվենցիոն նոր հատկացման պարագայում միայն։